Ես ռազմանատիպ ծերունի չեմ հանդիպել, հաշչուն եմ։ Հարևարկության գործընթացը ցուցվել է, ըստ ձեզ ո՞ւմ է ուղղված այս գործընթացը, ո՞ր դատավորին։ Դրա մասին ևս ես չեմ, որ պետք է ասեմ, որ գործընթացը կատարվում է, պետք է իմանամ։ Իհարկե, ցանկացած դատավոր պետք է պատասխանի։ Կորուսիայի կանխարգելման հանձնաժողովը դատավորների հայտարարելու, եթե փաստորեն ինչ որ ինչի հետ կամ դատավորակողմի հանձնել է, ուրեմն անխուսափելի է իրական պատասխանատվությունը։ Դուք հիշում եք ամեն ինչ, վստահ եք, որ հայտարարել եք, կամ որևէ բան, ինչ որ այսպես ասած, ապօրինի հարստացել եք։ Մեզ ճանաչողները գիտեն շատ լավ, մենք համեստ ապրող մարդիկ ենք, առնվազն ես այն հասցեատերը չեմ, ով պետք է վախենա նմանատիպ բաներից։ Ներողություն, երեկը գրվեց, որ ՍԴ դատավորի թեկնածու Երվան Խունդկարյանն է, դուք այս թեկնածության վերաբերյալ ինչ կարծիք ունեք, արդյոք արժե այն թեկնածու է, թե դուք այլ տարբերակ ունեք ձեր։ Այդ մասին իմացել ենք լուրերից, պարոն Խունդկարյանի բարձր հեղինակությունը դատական համակարգում ոչ մեկ իմ ունեցած տվյալներով չի կարող դնել կասկածի տակ։ Վերջերս բարձրագույն դատական խորհրդում անդադ դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ են հարուցում, կարելի ասել այսպես վեթինգ է իրականացում, սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել, ինչ որ նպատակ հետապնդում է եւ կողմից ԲԴԽ-ի կողմից ես եղել եմ մինչեւ այսօր կարգապահական հանձնաժողովի անդամ, այսօր նոր հանձնաժողով է ձևավորվելու, ինքս լինելով այդ հանձնաժողովի մեջ վստահաբար կարող եմ ասել, որևիցե նպատակադրված գործողություն չի եղել, ամեն ինչ եղել է օրենքով սահմանված կարգով։ Բողոքները եղել են, բողոքների ընթացքներ են տրվել օրենքով։ Դատական համակարգը առողջ է ձեզ։ Դատական համակարգը պետության, պետական իշխանության մի մասնիկ է։ Ինձ թվում է, այո, իհարկե առողջ է, իհարկե ցանկացած տեղ, ցանկացած համակարգում կան փոփոխություններ կատարելու անհրաժեշտություններ, եթե կան այդ անհրաժեշտությունը եւ պետությունը տեսնում է այդ անհրաժեշտությունը, ուրեմն դա պետք է կատարվի։ Լավ, եղավ, շնորհակալություն։ Լիլե գնաց։ Bottom of the room.